ուզում եմ խոնարհվել։ Իհարկե դժվար է այս դարիճում ելույթ ունենալ, բայց հայ պատմության մեջ մենք հայկի և բելի այդ ճակատամարտից հետո ունեցել ենք երեք մեր բոլորին հայտնի ճակատամարտը։ Շատ ենք տվել, բայց երեքն եմ ուզում ներկայացնել։ Սարդար ավելի ճիշտ ավարայ քրիստոնյա ապրելու մեր իրավունքի համար, սարդարապատ մեր հարամյակներ հետո հայրենիք ունենալու երկիր ունենալու իրավունքի համար, և 30-ամյա այս պայքարը դա ավերջին փուլն էր, որը մեր սերունդներին երկիր փոխանցելու, հայրենիք փոխանցելու իրավունքն է։ Ես որևէ մեկը չմտածի, չկասկածի մեր զինվորների հերոսության առումով։ Գիտեք, Սովետական Միությունը մի քանի անգամ ավել բնակություն ունենալով, մի քանի անգամ ուժեղ տնտեսություն ունենալով, օրերի ընթացքում կորցրել է Սովետական Միության համարյա եվրոպական մասը։ Իհարկե հետո կարողացել են նաև աշխարհի գերդերությունների օգնությամբ կարողացել են ձևավորել բանակ և 4 տարվա պայքարից հետո հաղթանակ գործը։ Մենք մարտնչել ենք մի փոքր Հայաստան, մենակ տասնապատիկ ավելի և բնակությամբ և տնտեսությամբ հզոր երկրների դեմ։ Եվ այս 44 օրյա պայքարը ամեն սանտիմետրի համար հնարավոր է եղել այո մեր հերոսների հաշվին։ Ես նույնց ունում խոնարհվել, բայց նաև մի բան եմ ուզում նշել. Քրիստոսը խաչվել է մարդկության համար, մեր բալիկները նահատակվել են մեր ապրելու իրավունքի համար, և նրանք բոլորը արժանի են սրբադասվելու։ Խոնարհություն, խոնարհում եմ ձեր աչքով։